Porcem concret lițiumi chiarman masin hosem, ai spain du ghitec, tarber, aș hari tarbej, atvas nerum, bați tradițional energia istanalu, în revoluționist, arten anțume catarvum, de picanaci energia istațum. Orina carogen, pe are va in energia, e va in energia, vorbesi carogen, iș. Ճիշտ ձևով օգտագործել, նաև պետք է կարողանանք նաև կուտակել։ Եվ այդ կուտակումների կուտակելու համար մեզ անհրաժեշտ են տեղեր, որտեղ կարող ենք կուտակել, այսպես փորձեմ ավելի մանրակրկիտ բացատրեմ։ Եվ այդ տեղը, որտեղ որ հնարավոր է կուտակել, դա այդ ակումուլատորներն են, որոնց հիմնական բաղկացուցիչ մասը լիթիումն է։ Այն խոսույթը, որը դուք այս պահին բարձրաձայնում եք, որը ձևակերպել է Ադրբեջանը, ես պետք է էլի մի բառով պատասխանեմ, որ Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր կազմակերպությունները գործում են ներպետական օրենսդրության հիման վրա, և մենք հավատարիմ ենք նաև մեր միջազգային բոլոր պարտավորություններին, և գործում են այդ կազմակերպությունները նաև այդ միջազգային պարտավորությունների համաձայն։ Ինչ վերաբերվում է վեճերին կամ դատական պրոցեսներին, իհարկե բոլորը ազատ են իրենց կողմից հորինել ինչ-որ վեճեր և դիմել ինչ-որ ատյաններ, մնացածը իրավական պրոցես կլինի և պարս կլինի։ Տեսեք, ինչ վերաբերում է դատականիստին, դատական նիստ չի եղել, դուք մի պատկերացրեք այդ պրոցեսը սովորական դատական պրոցեսներին, ինչ մենք տեսնում ենք ներսում, դրանք սկզբից բանակցություններ են, երբ որ տարբեր հարցադրումներ են հնչում, կարող են հարցերը ուղղվել, հարցերին պատասխաններ, կամ կարող են դա էլ չլինել, կարող է լինել մտածածին, օրինակ բնապապաների կողմից հայտարարություններ, այս պահին ոչ մի դատական պրոցես չկա։ Հակարի կամուրջը փակեցին ադրբեջանցիները և հիմնավորեցին, որ իրենք բնապահպանական հարցեր են լուծում։ Արդյոք դուք կարծես թե այնպես եք ուզում, մտահոգություն չկա հետագա պրոբլեմներից խուսափելու համար, ի՞նչ է արվում։ Հիմա տեսեք, գիտենք, որ Հայաստանում էլ կան ՀԿ-ներ, ովքեր ուսումնասիրություններ են անում, և ես քիչ առաջ նշեցի այդ Արնիկա հասարակական գազմագերության մասին չեխական, որ Հայաստանում 2 տարի փաստորեն ուսումնասիրություն էր արել, փոխանցումներ էին նկարել ստրատեգիական նշանակության, և իրենք ազատ կարողացել են Հայաստանում ինչ ուզել արել էին և չեր վերահսկվել։ Ինչ կասեք ես մասով։ Ինչ վերաբերվում է կազմակերպություններին, հասարակական կազմակերպություններին, մարդկանց, մենք նախորդ անգամ խոսելուց նույնպես մի շատ կարևոր բան ամրագրեցինք, որ այն մարդիկ, ովքեր իր համարում են իրենց Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ովքեր հայրենասիրական ճառեր են ասում կամ խոսում են դրա մասին, առաջին հերթին իրենց վարկագծով պետք է դրսևորեն իրենց հայրենիքը սիրելու, այսպես ասած, իրենց մղումները։ Ինչ վերաբերվում է այն գործունեությանը, որը վնասում է պետությանը, պետականությանը կամ ազգային անվտանգությանը, բոլոր այն գործողությունները, որոնք որ կանցնեն այդ շեմը, համոզված եմ կստանան արժանի պատասխան։ Ինչ վերաբերում է ձեր մյուս ասացներին, թե կեղծ բնապապանները, մյուսները, բոլորս դա տեսել ենք, հիմա լրացուցիչ դրա մասին խոսել, թե ինչեր կարող են անել կեղծ բնապապանները, իրենց արածները տեսել ենք ինչ է արդյունքում ստացվել, այնպես որ մենք հիմա, եթե խոսում ենք մեր պետության և մեր պետության մեջ տեղի ունեցողին, կարող եմ ասել, որ մեր մոտ ամբողջ ամեն ինչ տեղի է ունենում ներպետական օրենսդրության համապատասխան։